Արմենիան Հայաստանի պետական հերոսական լրիվ թագան թողարկումն նա փարեցիզի։ Որոշ ճամփորդություններ կարելի են միայն ներքին խաղաղությամբ, իսկ վիրավոր երեխայի շողությունը երբեք չի կրնարկուժվել։ Արևելյան Հայաստանը երթական անգամ գխեղաթուր է պատմությունը։ Ոսկեն են գվերծանե տեղանունները։ Մոսկվայի պայմանագրային իրականությունը խիստ վիճակելի է։ Քարտման Շիրվանախիջևանյան հայտարարությունը։ Բրիտանիա ողորմություն Արցախին։ Իրանցիների ու հայերի մշակութային կապերը թևակոխած են նոր փուլ։ Փարեզի մեջ կմեմադրվի Գոմինդաս թատերական ներկայացումը։ Ցավով կդեղեկացնենք, որ քանի մահ ամիս ցաներ հիվանդության դեմ եկած պայքարեն 91 տարեկան հասակը մահացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարգոսյանին հայրը Ստեփան Մարգոսյան։ Նախագահ Տիկին Լիդիա Մարգոսյանն իր հոր մասին ասաց է։ Անվերադարձավ Արևմտյան Հայաստանի նախնիներու երգիր Մարգոսյանների ընտանիքին պատմությունը կներկայացնի ընտանիքին բարեկամով քաղաքարվեստական ուժաշակավ կնկարագրի Մարգոսյան ընտանիքին անցած ուղին Արևմտյան Հայաստանը Ֆրանսիա։ Մարգոսյանների ընտանիքը մեկնեան հայտարարքյալ ընտանիքները, որի թուրքական կառավարության կողմեն հայրուդեմ իրականացված ցեղասպանության դեպքով սփռվեցան աշխարհով մեկ քաղցի ճանապարհին գրելով փազում դժվարություններ։ Մենք ցանկանանք ավելի լավ հասկանալ այս ընտանիքին ծագումը, որը ցեղավորվեց մեր նախագահ Տիկին Լիդիա Մարգոսյանին անցը։ Հենց սկիզբն է Արևմտյան Հայաստանն էր։ Երեթրուկական կառավարության հրամանով եւ հարցագնողակներու մեջ մշակված ծրագրին համաձայն Արարչ քաղաքի հայրենակության համար սկսավ թժողքը։ Մարգոսյանների ընտանիքին պատմությունը կրնակ ծանոթանալուց Ծրամնյա TV-ի հայկը։ Ես պատմական Հայաստանի վարչապետը չեմ, կառաջարկեմ ձեր աշխատասենյակը տեղափոխել պատմական Հայաստան։ Արևելյան Հայաստանի ազգային ժողովի մեջ կառավարության հետ հարց ու պատասխան ընթացքը ստացել Նիկոլ Փաշինյան։ Տեղին Արևելյան Հայաստանի ղեկավարն հիշեցնել, որ այո, ան պատմական Հայաստանի վարչապետը չէ եւ ան իրավունք ունի բսկտիլ Հայաստանի սահմանները։ Տեղին է հիշել, քանի որ պատմական փաստեր 19 հունվար 1920 թվականի Փարիզի խաղաղության վերահաղորդումի նաթե ընդհանրագիտությունների գերագույն խորհուրդը փաստացի ճանչեցավ Հայաստան պետության անկախությունը։ Հայկական միացյալ պատվիրակության համանախագահներ Բողոս Նոբարին եւ Ավետի Սահարյանին հրավիրեցին Փարիզի խաղաղության վերահաղորդումը եւ պաշտոնապես տեղեկացուցին հայկական պետության ճանաչման մասին։ Հայկական միացյալ պատվիրակության ներկայացված պահանջներին պատասխան ճանաչեցիների գերագույն խորհուրդը գայացուցեց այդ վերորոշումը։ Հայկական պետության կառավարությունը կճանաչվի որպես կառավարություն, ըստ որոշումը չի կանխորշել հայկական պետության սահմաններով հարցը։ Հոդվածի շարունակությունը կրնակ ալթարպես Ծնամինա TV-ի հայկը։ Իրանակետ Վարդան Ոսկանը դիմադեդին երջը կգրե, թե պակյուղերը անունեն ադրբեջանական է, բաղանի այրում, աշաղ, յակսի, պարա և այլն։ Ուրեմն այրումը հայտնի ցեղանուն է եւ ցեղը ներկայացնելը շատ ուժ ժամանակներ հայտնված են Բաղանեսի միասնական հայկական պատմամշակութային տարածք համարանոց ցմերանոցին ես թափառումների ընթացքը։ Աշխարհի փառը ադրբեջաններին է թակմանաբար կնշանակել ներքին, իսկ ակսի փարա գրաֆոխության դեպքում նաեւ ակսի փարա հայերեն ոսկեբարի ադրբեջաններին աղճած վաստարբերակն է։ Ուստի այդ ներքին ոսկեբարն այն ոսկեբարի պատմամշակութային հայկական տարածքին մասը, որտեղ հրկին չափազանց ուժ ժամանակներ էլի հայտնված են այրումները։ Քարտման Շիրվանախիջևան համագական միությունը հայտարարություն է տարածել անթարնալով 1921-ի Մոսկվայի պայմանագրին։ 1921 թվական 16 մարտ Մոսկվայի մեջ կնքվեցավ ռուս-թուրքական բարեկամության վեղբարության պայմանագիրը, որը երկու համաձայնության օրալով հանդերձ հայտ ներգրավեց վերաձևելու Ոսկայի կոնֆերանսին չմասնակցած եւ հաստատի անկախ համարվող պետությունների սահմանները, ինչը միջազգային իրավական տեսանկյունից անթույլատրելի քայլ է։ Բացի այդ, համաձայնվող կողմերը եւս միջազգային ճանաչված սուբյեկտներ չէին, հետեւաբար խիստ վիճարկելի ամբողջ Մոսկվայի պայմանագրային իրականությունը։ Մոսկվայի պայմանագրի խորհրդային Ռուսաստանը եւ Գերմանական իշխանությունը իրականացրին փոխշահավետ արևտուր փորձելով իրականացնել Պարագայի մարևելքի մեջ հեղափոխության տարածման ուտոպիստական նպատակը, միուս Պարագայի ազգային ուխտը Թուրքիա ապագային անիրագործելի տեսլականը։ Այս երկու ձգտումներու միջև համաձայնություն ճակատագրական եղավ այդ պահին արդեն իսկ խորհրդանացած Հայաստանին համար։ Մոսկվայի պայմանագրով Թուրքիա անցան Գարսի մարզ եւ Սումարուի քավառը, որը երբեք չէր եղած վերջինիս գազմին մեջ, սակայն թուրքական պահանջներն ասքանով չավարտվեցան։ Հոդվածի շարունակությունը կրնակ արձարվեց Ծրամնյա TV-ի հայկը։ Բրիտանիան Արցախին ժողովրդություն կառաջարկե։ 100 տարի առաջ Հարքեներալ Թոմսոն Շուշիին մեջ էր։ Արցախ պաշտպանների ծանր վիճակն ամենավերջին գլուխն է 35-ամյա հակամարտության մեջ, որը հետևանքով Արցախին 100 հազարավոր խաղաղբնակիչներ ստիպած են եղած լիքին դրանց տուները։ Անցած սեպտեմբերին փակուր ռազմական գործողություն իրականացուց եւ բռնազավթ է Արցախը։ Արցախը գրեթե ողջ էթնիկ հայ բնակչությունը մոտ 100 հազար մարդ դեղահանված եւ ապաստան գտած Հայաստանի մեջ, որտեղ փախվեց ամարտահրավերական ծանր խնդիրներով։
Այսօր մասի մեծ պեդիանո խորհրդանի համայնքները բալադի մեջ միջազգանաճակությունն Արցախին հայ-փախստականներով թեմայով քննարկման ժամանակ ասաց մեծ պեդիանո եվրոպական հարցերով նախարար Լեո Տոչերդին։ Անդրադառնալով Մաթասյանական արձագանքման շրջանագները միացյալ թակավարության գործողություններով նա նշած է, որ մեծ պեդիանոն կշարունակի աշխատել երկու երկրներու միջազգային գործընկերներու հետ, աջակցելու իրավիճակին հումանիտար արձագանք տալուն։ Անցյալ սեպտեմբերում մենք հայտարարեցինք 1 միլիոն ֆունտ ստերլինգ Գարմիր Խաչային հատկացնելով մասին հակամարտությունը դուրժած ամենախոցելի մարդոց օգնելու համար, եւ մենք իհարկե կշարունակենք այդ խնդրին հետ դիտարկել լսավան։ Այն նաեւ ասած է, որ Փիդանյոն կաջակցե փակվին սեփական տեղահանված փնակչության վերադարձին համատարածներ ապահովելու, ինչպես նաեւ վերադառնացան գցող էթնիկ հայերու ինտեգրման ապահովման հարցին մեջ։ Ինչ օգնություն կառաջարկի Բրիտանիան արցախցիներին 100 տարի անց այն փանային երթ եւ գեներալ Թոմսոն Անդրանի Կոզանին համոզեց Կանգարլի Շուշիին քով, որը մեր երթական Արցախը ցեղասպանվա Շուշիին հետ հանձնված է իրական քավարի անով անհայտ պետությանը Բաքվի նավթին թիմած։ Խորհրդային աշխարհության բոլոր 70 տարիներու ընթացքը Բրիտանիան կսպասել, որ վերադարձնե Բաքվի նավթին չի համար եւ 100 տարի առաջ եւ հիմա արժեք չեզոքացնել հայերուն։ Այժմ Բրիտանցի նախարարն գսել, որ երկիրը 1 միլիոն ֆունտ է տված փախած Ղարաբաղցիներուն օգնելու համար։ Ավելին Բրիտանիան կօգնի Բաքվին դրած նախապատասխան հայերու վերադարձի եւ ինտեգրման համար, իսկապես ցինիզմի սահման չկա։ Հայեր ու իրանցիներու մշակութային հարաբերությունները հաստատված են հազարամյակներու ընթացքը, սակայն վերջին 30 տարվա ընթացքը այդ հարաբերությունները թևակոխած են նոր փուլ, նոր իմաստ եւ նշանակություն են ստացած փոխադարձ ճանաչողության շնորհիվ։ Իրանը հնագույն ժամանակներին հայերու համար ընդունված է որպես հայրենի երկիր, որտեղ հայերն իրենց կհամարեն եւ հայ, եւ իրանցի եւ պահպանելով իրենց ինքնությունը միացված են իրանական հասարակության հետ։ Մատենաթանի մեջ Իրանը հայանվայ նկարիչ Անդրես Սևրուգյանի 131-ին իրված քիթաժողովն ադգարցի քայտնե ծարավյան Հայաստանի մեջ Իրանի իսլամական հանրապետության արտակարգ եւ լիազոր թեսպան Մեհդի Սոփանին։ Մենք բարձր կգնահատենք ազդերը եւ այն կհամարենք արժեքավոր սոցիալական կապիտալ Իրանցի եւ հայ ժողովրդիներու միջև բարեկամության խորացման համար։ Ով հավես, եթե կցանկանաս հասնել քո սիրեցյալը, պետք է խոնարհ լաս Արաքինի եւ գադարյալ մարդոց արչեւ։ Գեցե Հայաստանը, գեցե Իրանը։ Եթափագեց իր ողջունի խոսք հարավյան Հայաստանի մեջ Իրանի արտակարգ եւ լիազոր թեսպան Մեհդի Սոփանին։ Բոլսի մշակութային եւ արվեստի հիմնադրամը Թատոնի Փարադոնի շրջանակներ իրոգազակ 21 անգամ Թուրքիայով եւ Ֆրանսիայով հիմնադրված Կոմիդաս թատերական ներկայացումը հերթական անգամ կմեդրվի իրոգազակ 24-ի 25-ին 23 մարտ։ Ներկայացումները դեղայնանալու ֆրանսիական Իցա քաղաքի Կումաննես կոմպլեքս Փախսեղմյան եւ ֆրանսիա մայրաքաղաք Փարիզին Փախիս տեղատու դոկումենտ Մեղի Բեր թատրոններու մեջ։ Նշենք, որ 2020-ի օգոստոսին Ֆրանսիայով հիմնադրված է նաեւ Արևելյան Հայաստանի մայրաքաղաք Երևանի մեջ։ Աստա 2024-ին Կոմիդաս թատերական ներկայացման 100-երորդ տարելիցն է։ Տեր ավարտին կունկնդրին երգ Իմ հայրենիքս Արաբոյ Սպիրյանի եւ Նարեկ Եվրոկյանին գադարմապ Մացեք Փարիապ։ Ես հիշում եմ թե ինչպես էր հայրս հայրենիքս պաշտպանում, թե ինչպես կռիվ գնաց եղբայրս, ես վաղուց էի հասկանում, որ իմ տունն ես, իմ անունն ես, ուրեմն որ լինեմ իմ հայրենի։ Ու քանի ես կամ չի մոտենալ թշնամին քո սահմանին,